Աշուղ Լեյլի Արազի պես։ Ներկայացնում է Եվա Եգանյանը, դիմավորեք, Եվա Եգանյան։ Արսեն, խնդրեմ։ Ես պիտի շնորհակալություն հայտնեմ Աշուղ Լեյլուն այս գեղեցիկ երգի համար, եկեք ծափարում ենք բոլորս։ Եվ ես կուզենայի ասել, որ ինչ լավ է, որ այսօր մեզ հետ կան շնորհալի հայեր, ովքեր որ շարունակում են աշուղական երկարվեստի ավանդույթը և նույնիսկ ունեն աշակերտներ, որպեսի շարունակվի այդ հրաշալի մասը մեր հայկական ընդհանուր երկարվեստի։ Եկեք շնորհակալություն հայտնենք բոլոր աշուղներին։ Շնորհակալություն։ Եվ շնորհակալություն մեր Թակուհուն, մեր Եվային, Կեցես, շատ սիրուն էր, տրամադրությունը տեղը, ամենիցը տեղը, մենք չգիտենք ինչ ասենք, մենք ուղղակի վայելում ենք, վայելում ենք ձեր կատարումները։ Շնորհակալություն։ Ալլա խնդրեմ։ Մենք անընդհատ շնորհակալություն ենք հայտնում իհարկե տեղին, երեխաներին, որ հասցրել են այս փոքրիկ ժամանակահատվածում այսքան երգեր սովորել, բայց ես ուզում եմ շարունակական լինի և շարունակենք շնորհակալությունը հայտնել նվագախմբին, որովհետև այն ահռելի աշխատանքը, գործիքավորումը և այսքան երգերի փորձերը, որ անում են իրենք, ուղղակի ես գիտեմ այդ ինչ է, որտեղ մենք փորձեր անում ենք, գիտենք, շնորհակալություն նվագախմբին, հատ բոլորին, շնորհակալություն, Արտեմ ջան։ Գիտեք ինչ, մենք դիտում ենք այսպես կամ հեռուստադիտողը նայում է, 3-4 րոպեանոց երգ է լսում, վայելում է, ասում է ինչ լավ էր, բայց ինչեր է կանում, ինչև հասնում է այդ լավին։ Եվա ջան, շատ սիրուն էր, երևում էր, ոնց է սիրում դու ես երգին, սիրով երգեցիր, դրա համար մեզ էլ հասավ, ապրես, ասելու բան չկա, շնորհավորում եմ։
Տիկին Ֆլորա, ապրես Եվա ջան, քո ներքինով, քո լույսով, արևով, արեգակով, այ քո էսկեցվածքով, կատարումով, բոլորին գերեցիր, ես շատ շնորհակալ եմ քեզանից, ապրես։ Շատ շնորհակալ եմ քեզ։ Սիրելի տողներ, հիշեցնեմ, Եվա Եգանյանի հերթական համարն է 01, համերգից անմիջապես հետո քվեարկեք ձեր նախընտրած մասնակցի համար։ Եվա Եգանյան, ճանապարհում ենք։